Բարի երեկո, եթերում Մոամբերն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը, պատմականոր և Վրաստանի եվրաինտեգրման ճանապարհի նոր փուլ։ Վրաստանը Եվրամիության անդամակցության թեկնածու երկիր է։ Որոշումը միաձայն ընդունվել է Եվրամիության անդամ 27 երկրների կողմից։ Եվրոպական խորհրդի որոշումը հայտնի է դարձել երեկ երեկոյան Շարլ Միշելի Թվիտերից հետո։ Սրա հետ մեկտեղ որոշում է կայացվել սկսել Ուկրաինայի և Մոլդովայի հետ անդամակցության բանակցությունները։ Եվրամիությունը բանակցություն կսկսի նաև Բոսնիա Հերցեգովինայի հետ, երբ նա հասնի անդամակցության չափանիշներին համապատասխան անհրաժեշտ աստիճանին։ Վրաստանի քաղաքացիները մինչև ուշ գիշեր տոնում էին կարգավիճակն ու փողոցներով շրջում Վրաստանի և Եվրամիության դրոշներով։ Մայրաքաղաքի հեռուստաաշտարակը և խաղաղության կամուրջը լուսավորվել են Եվրամիության դրոշի գույներով։ Եվրոպական առաջնորդները, ովքեր միասնակ այն որոշման մեջ, որ Վրաստանը արժանի է Եվրոպայի քաղաքական մայրաքաղաքի թեկնածու երկրի կարգավիճակին, շնորհավորում են մեր երկրին այս հաջողության համար և իրենց աջակցությունն են հայտնում եվրոինտեգրման ճանապարհին։ Վրաստանի խորհրդարանի այսօրվա լիագումար նիստը բացվել է Եվրոպայի օրներքով։ Նիստը բացեց խորհրդարանի նախագահ, քաղաքացիներին շնորհավորեց թեկնածուի կարգավիճակ ստանալու կապակցությամբ։ Նիստերի դահլիճում ծածանվում էին Եվրամիության և Վրաստանի դրոշները։ Շալվա Պապուաշվիլիի խոսքով սա բոլորի ընդհանուր արժեքն է։ Հարցին, թե ինչ աշխատանք պետք է անի Վրաստանի եվրաինտեգրման հաջորդ փուլ անցնելու համար, վերջինս պատասխանել է, որ դրանք 9 հանձնարարականներ են, որոնք ներկայացել ծրել է Եվրահանձնաժողովը և Վրաստանի կառավարությունը կաշխատի այդ հարցերի շուրջ։ Մշակված պլանը կհրապարակվի մոտ օրերս։ Երկրի առաջին օրենսդիրը կոչ է անում բոլորին ներգրավել աշխատանքային ձևաչափում, որպեսզի Վրաստանը անցնի Եվրամիության անդամակցելու հաջորդ փուլ։ Շնորհավորանք է խղել նաև արտաքին գործերի նախարարը Եվրոպական խորհրդի որոշումը անվանել է պատմական։ Իլիա Դարչիաշվիլիի խոսքով Վրաստանը թևակոխել է ամենակարևոր փուլ և պետք է քայլեր ձեռնարկել այս փուլը հաջողությամբ ավարտելու համար։ Ըստ արտաքին գործերի նախարարի, այս որոշումը Վրաստանին երկար տարիների ձգման և ձեռքբերած առաջընթացի հստակ ճանաչումն է։ Իշխող թիմը շնորհավորում է յուրաքանչյուր քաղաքացուն Վրաստանի Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակ շնորհելու կապակցությամբ։ Ըստ վրացական երազանքի անդամների, երկրի այս ձեռքբերումը հիմնված է քրտնաջան աշխատանքի և վաստակի վրա, և այժմ ժամանակն է, որ ամբողջ Վրաստանը միավորվի, որպեսզի երկիրը տոնի հաջորդ հաջողությունները։ Ընդդիմության առաջնորդները ևս շնորհավորում են Վրաց ժողովրդին Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակ ստանալու կապակցությամբ։ Շինարարի ռազմավարության առաջնորդի պարզաբանմամբ Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակը երաշխիք է, որ երբեք ոչինչ չի սպառնա Վրաստանի անկախությանը, ազատությանը և առաջընթացին։ Ըստ Գյորգի Վաշաձեի, հիմա գլխավոր մարտահրավերը հաջորդ տարվա մեծ հաղթանակն է՝ արագացված կարգով Եվրամիության լիիրավ անդամ դառնալը։ Իսկ ազգային շարժման առաջնորդ Լևան Խաբեիշվիլին ընդգծում է, որ առաջիկայում մեծ պայքար է սպասվում ու Վրաց ժողովուրդը այս հաղթանակը կհասցնի մինչև վերջ։ Վրաստանը շնորհակալություն է հայտնել եվրոպացի գործընկերներին աջակցության համար, ինչպես նաև վրացական երազանք թիմին այն աշխատանքի համար, որ իշխող թիմը կատարել է Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակի շնորհման գործընթացում։ Իշխող թիմի ղեկավարը կոչ է անում հանրությանը մասնակցել այսօր երեկոյան ազատության հրապարակում անցկացվող ազգային դոնական տարությանը։ Ձերապական Եվրամիության ընտանիքում եմ։ Ես զանգահարել եմ Մայա Սանդուին, Վոլոդիմիր Զելենսկին և Իրակլի Ղարիբաշվիլին շնորհավորելու նրանց պատմական քայլի կապակցությամբ։ Գրում է Եվրոպական խորհրդի նախագահ սոցցանցում Շարլ Միշելն առաջիններով հանրությանը ներկայացրեց այս պատմական որոշումը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը շնորհավորել է երկրին Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակի կապակցությամբ։
Մենք որոշել ենք Ուկրաինայի եւ Մոլդովայի հետ Եվրամիության անդամակցության բանակցություններ սկսել, իսկ Վրաստանին շնորել Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակ։ Շնորհավորում եմ։ Եվրոպական խորհրդի որոշմանը անդրադարձել է Իսպանիայի վարչապետը Պետրոս Սանչեսը, գրել է. Սա պատմական օր է Եվրոպայի համար, ցանկանում եմ շնորհավորել Ուկրաինային եւ Մոլդովային Եվրամիության խորհրդի որոշման կապակցության բանակցություններ սկսելու Եվրամիության իրենց անդամակցության շուրջ։ Մենք նաեւ ողջունում ենք Վրաստանի Թեկնածու երկրի կարգավիճակի ճանաչումը եւ Բոսնիա-Հերցեգովիայի առաջընթացը։ Մենք 27 երկրներ գիտակցում ենք այս ջանքերը։ Շնորհավորանքներին է միանում նաեւ Լիտվայի վարչապետը։ Շնորհավորում եմ Վրաստանի բնակչությանը Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակ ստանալու կապակցությամբ։ Եվրոպական խորհրդի որոշումները ողջունել է Սպիտակ տանազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը։ Մենք ողջունում ենք Ուկրաինայի եւ Մոլդովայի հետ Եվրամիության անդամակցության բանակցությունները սկսելու Եվրամիության պատմական որոշումը, որը վճռորոշ քայլ է նրանց Եվրա-Ատլանտյան նկարտումների իրականացման համար։ Մենք նաեւ ողջունում ենք Վրաստանի զգալի առաջընթացը եւ կշարունակենք աջակցել Արևմտյան Բալկանների Եվրամիության ձգտումներին, գրել է Ջեյք Սալիվանը իր սոցիալական ցանցում։ Ամերիկայի դեսպան Ռոբին Դանիգանը նույնպես շնորհավորում է Վրաստանին Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակի կապակցությամբ։ Ինչպես նշում է Դանիգանը, ինքը հպարտ է, որ ԱՄՆ-ն աջակցել է Վրաստանին այս ճանապարհին։ Հունգարիայի վարչապետը, ով Ուկրաինայի հետ անդամակցության բանակցությունների բացման գլխավոր հակառակորդն էր, չօգտագործեց վետոյի իրավունքը, սակայն չմասնակցեց քվեարկությանը։ Ըստ նրա, սա վատ որոշում է, սակայն համաձայնագրից մի քանի ժամ անց Վիկտոր Օրբանը վետո դրեց Ուկրաինային Եվրամիության լրացուցիչ 50 միլիարդ եվրո օգնություն հատկացնելու հարցում։ Թբիլիսի 2024 թվականի բյուջեի նախագծի ծավալը կազմում է 1 միլիարդ 763 միլիոն 354 հազար լարի։ Այս րոպեներին քաղաքապետի մասնակցությամբ ընթանում է բյուջեի նախագծի քննարկումը։ Այսօր Կախակալաձեն ամփոփել է 2023 թվականի ընթացքում իրականացված նախագծերը։ Ներածական խոսքում քաղաքապետը շնորհավորել է ներկաներին Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակ ստանալու կապակցությամբ։ Այսօրվա համար այսքանն էր, Մոամբեն կվերադառնա 2 շաբթի օրը, ցտեսություն ձեզ։